ԵԽԽՎ-ում Հայաստանյան պատվիրակության անդամ Միքայել Մելքումյանն անդրադարձել է Եվրոպայի խորհրդի անդամ պետության Ադրբեջանի ստանձնած պարտավորություններին եւ դրանց չկատարմանը։ ԲՀԿ-ական պատգամավորի խոսքով Ադրբեջանը կազմակերպության անդամակցելու առաջին օրվանից անընդհատ ոտնահարում է իր կանոնադրական իրավունքները։ Ըստ կանոնադրության Եվրոպայի խորհրդի նպատակն է սերտ միություն հաստատել իր անդամների միջև, պահպանելու եւ խթանելու համար նրանց համընդհանուր ժառանգություն հանդիսացող իդեալներն ու սկզբունքները։ Այդ դեպքում ինչը կարող է ավելի մեծ խոչընդոտ լինել Եվրոպայի խորհրդի անդամների միասնության համար, քան պատերազմը։ Le règlement de conflit de Haut-Karabakh par de moyen exclusivement pacifique. Երբ Ադրբեջանը դարձավ Եվրոպայի խորհրդի անդամ, ստանձնեց Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը բացառապես խաղաղ ճանապարհով կարգավորելու լրացուցիչ պարտավորություններ։ Ավելին, վեհաժողովը պնդել էր, որ այդ պարտավորությունն ամրագրվի թղթի վրա։ Այնուամենայնիվ, այս վեհաժողովը շատ թույլ արձագանքեց Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ սանձազերծված սարսափելի պատերազմին։ Մելքումյանի խոսքով ակնհայտ է, որ դա Ադրբեջանի կողմից իր ստանձնած պարտավորությունների միակ լուրջ ոտնահարումը չէր։ Խոսքը նաև մարդու իրավունքների պաշտպանների, ակտիվիստների, հասարակական կազմակերպությունների վիճակի մասին է, որոնց նկատմամբ վերաբերմունքն ակնհայտորեն ոտնահարում է Եվրոպայի խորհրդի կանոնադրության 3-րդ հոդվածը։ 20 տարուց ի վեր իրավիճակը նույնն է նաև քաղբան տարկյալների հարցում։ Oui collègues, le traitement de la question de prisonniers politiques faisait également partie des obligations de adhésion d'Azerbaïdjan. Այո, գործընկերներ, քաղբան տարկյալների հարցով զբաղվել է նույնպես Ադրբեջանի անդամակցության պարտավորությունների մասն էր, եւ այստեղ խոսքը միայն անցյալ տարի մեր կողմից ընդունված բանաձևի մասին չէ, ոչ էլ այն բանաձևի, որ վեհաժողովը չի ընդունել Ադրբեջանի խավիարային դիվանագիտության պատճառով։ Եվրոպայի խորհրդի անդամ մի պետությունը, Ադրբեջանը, ռազմական ագրեսիա է իրականացնում Եվրոպայի խորհրդի մեկ այլ անդամ պետության, Հայաստանի նկատմամբ։ Ռազմական ագրեսիայի հետևանքով կան հազարավոր զոհեր, հաշմանդամներ, հարյուրավոր ռազմագերիներ, չնայած նրան, որ Հայաստանի Ռուսաստանի Ադրբեջանի երկկողմ հայտարարության մեջ հստակ ամրագրված է, որ գերիները պետք է վերադարձվեն բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Պատգամավորն արձանագրում է, որ ըստ էության մեր հայրենակիցներն Ադրբեջանում հայտնվել են պատանդի կարգավիճակում, Մելքումյանը հարց է ուղղել իր գործընկերներին. Իսկ ինչ է արել Եվրոպայի խորհուրդը, Եվրոպան, ասեք ինձ, եւ հետո, եթե նման վայրագություններ կատարվեին, ասենք, եվրոպական 2 կամ 3 պետությունների միջև, դուք ինչպիսի արձագանք կտայիք։ Difficile situation, il m'est très difficile de comprendre pourquoi les institutions européennes étaient à distance. Ինձ համար, որպես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի անդամ պետության պատվիրակության անդամի, շատ անհասկանալի է մնում այն, թե 44 օրյա այս պատերազմի օրերին այդքան զոհերի եւ ավերածությունների ակնհայտ իրողությունների պայմաններում ինչու եվրոպական կառույցները գտնվեցին այդքան հեռու։ Կարող եք բացատրել, ինչն էր ձեզ սպահում այդքան սառը եւ հեռու։ Եվրոպական օրենքները, նիստուկացը, բարքերը, ավանդույթները, ինչը, այսինքն, կամ Եվրոպան ցանկություն չունի կանգնեցնելու այդ մարդասպանությունները, կամ էլ անկարող է։ Եվրոպան պետք է փոխվի։ ԵԽԽՎ-ում Հայաստանյան պատվիրակության անդամի խոսքով, քանի որ ընդունված բանաձևով կանոնակարգում փոփոխություններ են կատարվում, ապա պետք է քննարկեն Ադրբեջանի դեմ համատեղ ընդհանցակարգ սկսելու հարցը։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։